Հայկական միջազգային հիմնադրամը ստեղծվել է 2003 թվականին նպատակն է օգնել Հայաստանում առողջապահական տարբեր ծրագրերի իրականացմանը ժամանակակից տեխնոլոգիաների միջոցով։ Մինչ օրս հաջողությամբ իրականացվել են բազմաթիվ ծրագրեր։ I'm Jenny at UCLA ծրագիրը սկսեցինք UCLA School of Medicine ուրեմն բժշկական համալսարանի հետ եւ I'm Jenny trustee հետ, որ Հայաստանի մեջ կգտնվի, եւ մենք սկսեցինք ուրեմն ստուգել հայկական Human genome, ասված ծրագիրը ունենք, եւ մինչեւ այսօր 25 տարբեր sample-ներ հետազոտած է Dr. Wayne Grody, որ ինքը մեծ professor է genetics-ի մեջ, human genome-ի մասին, եւ Dr. Grody-ն է, որ ինքն է, որ 25 տարբեր այս sample-ները, որ եկած են Հայաստանեն, նայեցավ 23,000 տարբեր գեները, որպեսի դեսնե, թե հայ ժողովրդի արմատները որտեղից են, եւ գրնամսել, որ արդեն հայտնաբերված է, որ հայերը եվրոպական ցեղինը պատկանին։ 2004 թվականից մինչ օրը շնորհիվ հիմնադրամի Հայաստանում լուծվել է 93 երեխաների լսողական խնդիրները, եւս 7 լսողական իմպլանտներ նախատեսվում է տեղադրել այս տարի։ Շնորհիվ տեղադրված լսողական իմպլանտների երեխաների լսողությունն ամբողջությամբ վերականգնվել է, նրանք սկսել են խոսել։ Եվ որ երեխան կսկսի լսել, արդեն ինքը ինքնաբերաբար համալսարան կհաճախի, դպրոց կգնա, աշխատանք կունենա աբակային եւ ինչու՞ չէ գտնա շատ լավ հայմը Հայաստանի մեջ։ Ծրագրին մասնակցած երեխաների մեծ մասը սոցիալապես անապահով ընտանիքներից են։ Նրանց համար բժշկական այս միջամտությունը շատ դեպքերում պարզապես անհասանելի կլիներ ողջ կյանքի ընթացքում, եթե չլինեին բարերարներն ու բժիշկները միացյալ նահանգներից։ Նաև մենք սկսացինք բահա վիրատությունները, որ բահանալ խոլ երեխեքի համար, բայց այս երեխեքը ինչ-մը կլսեն, լրիվ խոլ չեն։ So մինչև այսօր ռազենք մի քանի բահա եւ մեկ հատ եւս ունենք երեխա, որ բահա պետք է վիրահատենք սեկտեմբերին վերադառնանք։ Երեխաները մինչ վիրահատությունն անցնում են նախապատրաստական հատուկ շրջան, վիրահատությունն իրականացնում են հայ եւ ամերիկացի մասնագետները համատեղ։ Բժիշկ Այքիերա Իշիեման ուրախ է, որ փոխել է երեխաների կյանքը Հայաստանում, ասում է մեծ երջանկություն է տեսնել նրանց ուրախությունը։ Հայաստանում առողջապահական ապահովագրության համակարգը նոր է զարգանում, շատերի համար վիրահատությունները դեռ անհասանելի են մնում, նկատում է բժիշկը, ով սեպտեմբերին պատրաստվում է կրկին մեկնել Հայաստան։ Ես 1999 թվականից սկսած ներգրաված եմ նմանօրինակ ծրագրերի իրականացման մեջ Հայաստանում։ Հենց այդ ժամանակ մենք նկատեցինք, որ այս օրինակ ծրագրերի խիստ անհրաժեշտություն կա Հայաստանում։ Ինձ համար մեծ ուրախություն է տեսնել, որ մեր վիրահատած երեխաների մեծ մասը արդեն գնում են քոլեջ, լիարժեք ընդգրկվել են հասարակության մեջ, նման են իրենց հասակակից այլ երեխաների։ Սեպտեմբեր ամսին ես կրկին վերադառնալու եմ Հայաստան, որտեղ մեզ են սպասում 7 լսողական խնդիրներ ունեցող երեխաներ։ Ծրագրի պատասխանատուները վստահեցնում են, որ շարունակելու են աշխատանքային քան ժամանակ, քանի դեռ դրա կարիքը հայրենիքում զգացվում է։ Արմինե Ամիրյան, Ամերիկայից այն, Լոս Անջելես։